Du kitesc ureți gânul? Ha? Ure în gânul? Hanut! Când ești shopping? Tati chiar aftonura, rale că ne-ai tati chiar aftonura. Hei să! Dă-i năsti, vor te găsi năstu? Ha? Tati chiar cochnesc năstu, te heteve. Hei să îmi tăgăm burmețana, tati chiar nicna ta anelu. Hanut shopping-i ce? Dă-i năsti. Բացեք նստեք հլը, տեղավորվեք, որ գնանք։ Արևը տվելա, մեքենայի մեջը շոգ։ Շատ շոգ օրը, մեզ մոտ արդեն շոգերը սկսվեց, հարգելիներս։ Գնանք մենք մեր առևտուր անենք ու գանք, հարս ու սկեսուր, հարս և հարազատներով, այսինքն հարս և սկեսուր չենք մենք, սև սկեսուր հարաբերություն չկա, այսպես հարգելիներս, մենք հենան միացնենք, ամրագոտիները գցենք և պատրաստենք թրիչկի, չէ մենք արդեն տեղ ենք հասել հարգելիներ, նորից ասեմ, որ ես հիվանդ եմ, եկեք մի հատ քարտ վերցնենք, առանց քարտի ոչ մի տեղ չեն կարող գնալ, որովհետև որտեղ պետք է լցնենք մեր ապրանքները, առեք, հետա, Սերանչոք, ուզես նստես մեջը, ստեղ նստացու, ստեղ ոտերից կարաս հանես, կարա անտեղ նստի, որտեղ ուզում ա, այդեղ նստես, ոտիկները ստեղից հանի, սիրուն նստի, այս ես նստի, Սերան չո, սպասի, ասը չէ չէ, ստե չէ, այստեղ պետք ամացնես, բախաց ու երեխով, մեկը այստեղից, մեկն էլ այստեղից, մծրու, ոտերը, այ, ձիր տղե, դե գնացիք, գնացիք Սերան, ծյոքո կլկա, գնացիք, ինչ ես ուզում առնի տատին քեզ համար, չիպս, վայ, աշխարով դուք ձեր չիպսերով, հիմա անցակարտը ցույց կտանք, որպեսի մտնենք ներս, այստեղից շորերը, ջինսերը, տաբատները, սիրուն, ամեն ինչ, այ, այսպես, դրված, այստեղով, ինչ ասես, որ չկա, մեկ կարողա հազամ, ընթացքում ոչ ինչ, հա, ուրինակեսի պատիոյա, տեսեք, ասենք դնես, և տակը սեղան աթորներով դնես նստես, արժե 1999 դոլար 99 սենտ սիրելիներ, տեսնում եք, ահա, սա այստեղից սկսենք, այս է տնակա, այսպես փոքրիկ, սա էլա տնակ, հողամասերում դնես, հեսա, սա արեք գինը նայենք, 1499, 399-400, այսինքն, այսի պակա, հա չի բացվում, հա անեց են արեմ չէ, բացվում ա, նա ենք հլը, վայ, այսի սիրուն տնակ ասե, իրան չո, հլը նա է, տեսար, ես էլ այսպիսին ամեց, այսպես, տեսնեք ծարները որտեղ, այն ինչ ծարներ կա, հլը եկեք նա ենք ծարները, վայս լավն են կիտրոնի ծարները, շատ համեղ կիտրոններ են սրանք և մեր լեմըններն են, իրոք շատ համեղ են, են որը, որ ես գնել էի, մեկի տնից գնացի, գնեցի չէ, այս սրանք էին շատ համեղ, բարակ կեղև ունեն և շատ հյութալի են, Flavor Queen Plum Coke, սալոր ա էլի, սրանք, ոյ, հելը սալորները վր են, արի նայ հելը, արի հելը նայ սալորները վրան, հելը ստեղ նայ, հելը նայ, ծոգոլ ա, Սերան չո, ծոգոլ ա իմ տղա, որը, հա, այսի գիլաս ա, հա, այսի կարմիր գիլասնա, ո, գները ասենք մի հատ, գները ինչ արժի, գները չենք ասում, ուղակի անցնում ենք, գինը որ պետք ա լինի, չկա գինը,
Վա ուրա գները, եսի օբշի դրված կլինի գները։ How much is the trees? I don't know the prices. I don't see any. There is no prices? Oh, front of up here. Բեղցի ծաղկները։ Oh, thank you so much for your help. Հա, ուրեմն սիտրուսները արժե $26.99 եւ մնացածը արդեն դեղցի ծառա, գիլասի ծառա եւ այլն արժե $42.99։ Այսինքն բանա, դեռ փակ չարա դեղցեն։ Հմ։ Քանքեն փարա դեղցեն, փակած։ Օ, սրանք, հա, սրանք տափակ դեղցերն են։ Նեկտարիններն են, տարբեր դեղցեր են։ Այս է նեկտարինը։ Գները, սրանք է ծաղիկներ, այս ծաղիկները սիրուն են, չէ՞։ Այստեղ նայ։ Հրաշք է ուղղակի, 32.99 ծաղիկների աշխարհ։ Այստեղ նայեք։ Սա մեր լիմոնից է, կիտրոնը։ Մենք էսպես ենք առել, ինքը թարմայի նման է սարքած։ Հա, բայց մենք հանել ենք թարման, այդպես որպեսի ծառ լինի, հեսա կիտրոնները։ Ահա, կիտրոնները։ Սրանք պալմայի ծառներն են, գեղեցիկ, այսպես հրաշք։ Այս թփերը ինչ սիրուն են, չի՞, այս սրանք։ Սրանք էլ են շատ լավը։ Սրանք դեկորացիա որպես գնում ես եւ բաքյարտի բակերի համար, այսպես ասեմ, այգիների հլսածիլները նայ։ 12.99 իսչնա ասորտիմենտ սրայց ծաղիկների հետ են սրանք, բայց սացիլները, հա, 9.99 սրանք պղպեղներն են, սիրելիներ, նայեք պղպեղներն են։ Երեք մենք էլ ենք սացիլ արելի միջայլոց, տարբեր, ասենք ընդեղ սմբուկա, պոմիդորա, պղպեղա, ահա, տեսնում եք, 9.99, այստեղ կալաներն են, կալաները, ծաղիկները, սրանք են մեծ ծաղիկներն են, սիրելիներ, նայեք այս սրանք են, ինչքան կոկոմներ կա վրա, սարժը $20, ոպ, սորի, thank you. Այստեղ նայեք։ Արխիդեաները $15 արժան։ Լավ, անցնենք առաջ, գնանք տեսնենք մեր ձագուկները ուր գնացին։ Այստեղ բարձեր են։ Արժի 179.99 այս դրագոնը։ Հա, սա վրանա, արժի $249, ես էլ է ժանչի, հա, ինչ ա որ, ինչ բանից ա պատրաստած, որ իսկան թանգ, $300 էլի, $249.99, այսինքն, սա է ջրի, չէ, բանա, ինչա, խաղալու են, որ հչում դնում են երեխաները ջամփրա, էլի, որ ջամփ են անում մեջը, թրչում են, ջամփրա ինքը, հա, էլի դրագոնով, գեղեցիկ, գնացինք, լավ, գնացինք, տեսնենք ենտեղ ինչ կա, սրանք է ջակուզիներն են, 12.699, ես իմ տարբեր գնանոց եմ, որտև տարբեր երեք տեսակի կադր։ Այստեղ շորեր են, տեսակ տեսակ կանացի, ահա, ո, սա տղամարդույ է, հա, $20 արժը տամատները, այստեղ պումա,
Ումաներն են այսպես, ահա, արժե 15 դոլար։ Սա այս գույնը, գույների տարբերությունները, սրանք շորտերն են, 13 դոլար, ահա, ես մեկ ցենտերը չեմ հաշվում, կլորացնում եմ հարգելիներս, սա էլ այս գույնը, շատ գեղեցիկ, ամառը է, շատ շոգ է մեզ մոտ արդեն, ես էլ արդեն կարճ աթև եմ, ինչպես տեսնում եք, արժե որ կարճ հագնենք, ինչ լավ նա էս, հիմա հլը բացի, տեսնենք ինչ հա էս իսենց գործվածքով, հլը մի հատ նայենք, 12 դոլար արժի, հա ես, հա ուղարկել էի ես տիպի չէ, լավ նա ինքը, թեթև ա չէ, թեթև բաներ են, հա հլը նայեք, ուրեմ կա սև գույնը, կա պույտ գույնը, կարմրա գույնը, դեղինը, սրա, 12 դոլար ընդամենը արժե, սկեղեցիկ էր, ամառային սիրում։ Այստեղ ցույց եմ տալիս համեղությունները, տավարի մսեր են ամբողջը, հարգելիներս, նոր մի կնոջ հետ խոսում եմ, ասում ա մենք ինքը տարիքով կին ա, ասում ա մենք դեռ փող ունենք ապրելու համար, ինչ պետք ա անի երիտասարդ generation-ը, երիտասարդ generation էլ ինք, ոնց ա, չգիտեմ, մի խոսքով ոնց պետք ա ապրեն, շատ ա թանկացել, հիմա ես ցույց եմ տալիս այս մսերը, տավարի մսերը, նայեք գինը հարգելիներս, 50 դոլար արժի, 50 դոլարից ավել, ինչ անենք, ասեք, այս 3 կտոր ստեյքի միսը, սա ցույց տամ, գինը նայեք, 56 դոլար 73 սենտ, համեմատություն արեք ձեր մոտերի գներին հարգելիներս, ոյ սա բորշի միսա, բորշ պատրաստելու համար հարգելիներս, էստեղ նայեք, 6 կտոր միսա, ընդհանրապես 6 կտոր բարակ, սրա վրա ոչինչ էլ չկա, այս 2-3-ի ոսկորը, ընդհանրապես 3-ն է լավ կտոր, 34 դոլար 47 սենտ, վարելանյութը, գիտեք թե ամենաշատը ծախսվողը վարելանյութն է այստեղ, որովհետև ամեն օր մենք ավտո ենք վարում, առանց ավտոյի մարդի տրանսպորտի չեն կարող գնալ գործի, չեն կարող հետ գալ, մի խոսքով 1 դոլար թանկացել է հարգելիներս, 1 դոլար վարելանյութի մեջ, հիմա ցույց տամ այստեղ ստեյքի միսը, 4 կտոր ստեյքի միսը, ամբողջը, երբ որ ստեյք արեցիր, այս սալերը, այսպես ասած, ինքը հալչելու է թափվի, 63 դոլար 64 սենտ հարգելիները, 60 դոլար, 59 դոլար, ինչը ցույց տամ, ախր որը ցույց տամ, 52 դոլար, 54 դոլար, և այսպես շարունակ, այստեղ հավի մսերն են, հավի կրծքամիսնա, 22.66, 23.66, 24.66, այս փակը, արի ես կող, հեկեք ես կող գնանք, հլ չենք վերջացել են կող, լավ էստեղից սկսենք էլի, էստեղ ամբողջը հավի բաժիննա, հագրանդ, թուրկի, սրանք հնդկահավի աղացած մսերն են, 4-ը փակա ինքը, 21 դոլար 19 սեն, հավի էլի կրծքամիսնա, 32 դոլար 40 սենտ հարգելիներս, սա ազդրամիսնա ես կարծեմ, 17 դոլար 55 սենտ, 16 դոլար 36 սենտ, այստեղ էլ էլի թևիկի մասերն են, 29 դոլար 21 դոլար, մի խոսքով այդպես հարգելիներս, 2 հավը միասին դրված 33 դոլար, կվերցնենք, տանենք, դնենք մեր ավանի մեջը, մեր հասիկը սիրում ակուտի, մենք հետ ուտենք իհարկե, բայց ինքը շատ ասիրում, հա, ուկատ հավերցնենք, Սեյրան չո, նստես հավիկների վրա, կսարես, տղես, չը նստես, այստեղ շրիմփի բաժիններն են, ծովա
մթերքների, այսինքն կրաբի ոտերն են 21 դոլար, այս 4 փոքրիկ ոտերը մեջ բան էլ չկա սրա, միս որ ուտես, խխունջները, սրանք շրիմպներն են, 35 դոլար, 59 սենտ, հարգելիներս, 23 դոլար, սա այն խխունջներն են, որ ծովից մենք ավազների տակից հանում էին երեխաների հետ, խաղում էին երեխաները, սրանք կրաբի պոչերն են, 64 դոլար, 22 սենտ, 4 հատը, 17 դոլար, 14 դոլար, 17 դոլար, ձկները, 23 դոլար, սրանք իշխան ձկներն են, մեծ մեծ էրի չկա, ջոկենք վերցնենք մի հատ, սրանք, չէ, ես երկու հատ մեծա, չէ, 4 հատ չեն, ես լինի, որ քիչ լինի հատիկները, իրանք խոշոր լինեն, չկա, ատենց հլնայի, որն ա լավը, մի հատ արի, նայի որն ես բանանում, սիրում, հավանում, եսի ոնց որ լավնա, հայսի, ասի վերցնենք, չէ, թարմ են, իրանք նաղն են, ձկան տեսակներ են ամբողջը հարգելիներս, այդ չգնանք ենք է, այստեղ խոզի մսերն են արդեն, քանի հատա մեջը, երկու հատ թե երեք հատ չի երևում, 39 դոլար արժե, 42 դոլար, ա, երեք հատա, 37 դոլար, աշխատում ենք այդքան խոզի մի շուտ ենք, մենք ավելի շատ ստեյք ենք ուտում և գարի միս, երեք ուզբեկական պլավ էինք արել, շատ համեղ, սա տավրի միս նա բարակ կտրատված, 42 դոլար, մի հատ սրանից վերցնենք տավարի, բարակ կտրատված միս վերցնենք, բայց գուշ, գուշ, սերանց ճանց գուշ, արե, ես կուզայի բորշի համարը մի սվերցնում, բորշ չկա այստեղ, սրանք են, ես ոսկորով մսերն է, շատ ունքան հաստոսկորներ, ասես ճարպոտ մի տեսակ, սրանք բորշ շատ համեղա լինում, ես առաջ գնում էի սրանցից, այսի լավնա, կարելի ավերցնել, ուզես սրանցից վերցնել բորշի համար, լավն էլ սրանք, հա, սրանք էլ են լավը, հա, այսի կվերցնենք, գնացինք ենք ուղ մրքերը, հանա տեսնենք բան վերցնենք, հետո սենց կվրանք, տեսնենք ինչ կա, ելակները արժը 3.99, նա եսի լավը, չէ, այսի ունցոր լավնա, մի հատ վերցնենք, հերիկա մի հատ, տունել ունենք, չէ, կգանք էլի թարմը կվերցնենք, ոչ ինչ, բլուվերիներ արժի, հապալազը 6 դոլար, տունը ունենք, չէ, էլի, հիմա քիչ կվերցնենք, ոչ,
Սրանք մալինաներն են հարգելիներս, նայենք եթե լավն են խոշոր են, վերցնենք։ Երկու հատ վերցնենք։ Տունը բան ունենք, լավ ընդեղ, հա? Ինչ ունենք, հա, ինչ ունենք։ Ջելո ունեմ ընդեղ, խառնենք մրգային, սուրճի համար բան կպատրաստենք, դիզերտ շատ համեղ կլինի։ Հա, մոշը վերցնենք։ Ունենք ոչինչ, մի հատ չվերցնենք։ Մենք ճիշտ ասած հարել ենք հարգելիներս, որ տանը ունենք ամեն ինչ, բայց եկել ենք նորից ինձ մանգալու եւ էսի նայ, էսի խոշոր չի։ Խոշորը վերցրու էլի, լավը որ լինի, ես դեռ նայ հələ։ Որակով խոշոր վերցնենք։ Հա, լավ է։ Հես են կիտրոնները, հա։ Օ, 5.59-ն է, այդքան էլ բան չի։ Հա, շատ լավ նասկի բան չի այդ ինչա։ Հա։ Մանրել չի, խոշոր է։ Շատ լավն է։ Ունենք, բայց վերցնենք, ի՞նչ անենք, ան, հա, շատ լավն է։ Էլո չենք բան անելու։ Նոր վերջանագանք դրա համար խանու։ Ой, հիմա ասեմ, որ էս մանդարինը, գրեյպֆրուտ, այսպիսի բաներ, չգիտեմ, այդքան չի ուտվում, կուզես գրեյպֆրուտ մի։ Չէ, չի ուտվում, չէ, հիմա։ Հա, խաղող արի վերցնենք։ Վերցնենք անանաս, փայնապլ։ Վերցրու, ընտրի վերցրու, այսի կդնենք կհասնի, ինքը շատ համեղ ալինում, կտրում ենք։ Ոնց այսի լավն է։ Այնքան անհոմ են այս սեղերը, ուզում ես առնես, բայց պետք է տանենք, թափենք, ծմերուկներն էլ սկի լավը չեն։ Հեսա արդեն կբերեն դաշտերից, կգնենք, ոչինչ, հիմիկ բաները սկի վախենում եմ էլ, որ երեխաներին կերցնենք։ Բանան ունենք, բանան ունենք, չէ։ Եթե ուզում ես էլի վերցնենք, թե կմնակը փչանա։ Սևանում է, հա։ Դե նա, եթե պետքա վերցրու։ Ճանապարտվեք, թող անցնի։ Սրանք կիվիներ են, արժե $11։ Մի հատ կիվի վերցնենք։ Անպայման, կարտոֆիլ, սող, մանգոները կանաչ են, սկինավն է չի, չէ։ Կարող է լավը լինի վերցնենք, թե չէ, այս կանաչները լավը չեն, իրանք մինչև բանալինում հասնում է սևանում արդեն մեջը։ Հանա բարձրացնենք տակի ակղը, եթե լավը լինի, չէ։
կանաչ են, հա։ Սրան գուավաներն են, հա։ Սիրում ես գուավա։ Քեչ ես սիրում։ Ան։ Տանեք։ Կփոխես։ Ա, վերցնում ենք կարտոֆիլ։ Այսի շատ լավն է այս մեկը։ Սա մեկ։ Հերի քա մի հատ։ Մի հատ հերի քա, չէ՞, հիմա, հա։ Սող վերցնենք։ Էս կողմ։ Հա։ Արի, Սեյրան չո, տեսնեմ ինչ ես ուզում ախր։ Մանգո սիրում ես։ Ա, չիպս, լավ էսա գնում ենք, չիպս վերցնենք։ Գնանք, գիտես ինչ վերցնենք, պոմիդոր պետք ա վերցնենք, ավոկադո պետք ա վերցնենք, արի մտնենք սառնարանը դուրս գանք հլը, տեսնենք ստեղ ինչ կա։ Արուսը գնա, ստեղ սառն ա, վախենում ա մտնի ստեղ, ցուրտ ա, ասեցի հարցնեմ, եթե ես աղցաներից կուզի վերցնենք, բայց չկա, գնացին ա, շատ սառն ա, այստեղ ցուրտ ա, բայց ինձ համար լավա, որովհետև ես սիրում եմ սառը, սերոնք լեթուսներն են, 1000 ռումինյան լեթուսներն են, կարելի ա վերցնել, գիտես ինչ անենք, թաբոլե կպատրաստենք, սա կվերցնենք, այստեղ ծնեբեկ կա կվերցնենք, մի հատ ծնեբեկ վերցնենք, տանենք խմորով կպատրաստենք, շերտավոր խմորով շատ համեղ ա լինում, ու այստեղ էլ կա, բայց ես ինչ, ու այսի ուրիշ բանա, բրասլ սպրաուսնա, մի հատ ոլոր կվերցնեն, կտապակեն, ես ուզում էին այի սուկ, բայց թե, այստեղ այստեղ կա եգիպտացորեն, անպայման կվերցնեն, ասրան, ես այստեղ չեմ կարող տանել, գիտես, պետք է գնամ մի հատ հանդիպեմ հարսիկի, ստրան մոտը կանգնած այստեղ, նորից հետ գամ, որտեղ սունկ պետք է վերցնեմ, ես եկա ծանր, ծանր, հա, շատ ծուրտա, գիտեմ, դրա համար չես եկել, ես էլ 1000 վերցրեցի, թաբուլեք անել, գնամ սունկ վերցնեմ, հա, հա, ծնի բեկ էլ վերցրեցի, մարաժով, հատասնով մարաժով, այ այս սունկերը շատ եմ սիրում, չի կար նոր այլի եկել, այս մեծ սունկերը, օրգանիկ պորտաբելլա մաշրումս, հլը տեսնենք ավելի մեծ մեծերը չկան,
Նա օրինակ 4 հատ է դրված, այստեղ կա 5 հատ անոթ, 6 հատ անոթ. Սա շատ լավն է, սա կվերցնեմ, 4 հատ է, բայց ինքը շատ ընտիր է. Այստեղ սպիտակ սունկն է, կա կարիճների փոքրիկը, բայց ես սա եմ սիրում հարգելիներս, այստեղ էլի հատապտուղներն են. Դդմիկները, փոքրիկ վարունգները. Այս փոքրիկ վարունգից կարելի ավերցնել. Մինչև կգնանք կորեական խանութ, այնտեղից պետք է բանջարեղեններ վերցնել. Ահա, ուի գնացինք, ուի գնացինք, ուի շտակ աստեղ, ես հլնա է, սարեն եմ չէ, էլի լիչ եմ սարեն չէ, եկ է գնանք ավակադո վերցնենք, այս մեծ սունկերից են վերցրել, լավն են չէ սրակ, պետք է գնանք ջուր վերցնենք, ու բան պետք է վերցնենք, արմավ, չէ վերջացավ, այսինքն չի վերջացել, վերջինը դրել ենք սեղանի, հե? Այ, նկարում ավորդում է, սեղան չպին կախվելա քարտից, սա կվերցնեք, Սեյրանչո, կանգնի թոմոմը նկարիք է, Սեյրանչո, մա նկարի չի, հարմարացնում, կախվում ա Սեյրանչո, ես լոլիկները չեմ տեսնում որ են պոմիդորները, մի դուքում ուղիք է, հավատացեք ոչ մի միրկ էլ մարդուախորժակ չի քաշում, ոտենց բացի ասենք խաղուղից, չգիտեմ, այդ երևի անանաս, հեչ է դեղցա այս սիտրուսներն ադան, ոչ մի բան, տենց չենք ուզա, մի տեսակ, սրանից կվերցնենք, լավն է սրանք, լավ ոտ ագալիշ է, բայց ես կարոպկաները նույնն են չէ, հալը տեսնենք ստեղ բանկ այս փոքրիկ պղպեղներից վերցնենք, աստեղ կա, իս ինչ են սրանք, այս տեսակի պղպեղներն են իրան, շատ մուկ կանաչ են հանգելիները, շատ հետաքրքիր պղպեղներ են սրանք, այս էլ իրա յուրահատուկ համը ունի, այսինքն արժե 6 դոլար, բայց մենք հիմա կվերցնենք սրանից, տեսնենք եթե լավը լինի, մի քիչ խոշոր խոշոր, չեմ սիրում մանր լինի, ասենք տոլմայինք փաթաթում, մանրը այդքան հարմար չի միսը դնելու համար, տեսեք սա լավն է օրինակ, ահա, արժե 5 դոլար, շատ լավ, հետո համեղ են է իրանք, ահա, այստեղ ես չերի լոլիկներից էլ կան, այստեղ այսպես գունավոր, արժե 5.89 և այստեղ ես մեծ բուլղարական պղպեղներից էլ կա, հիմա մեզ պետք չի չէ, ես փոքր վարունգներից վերցրեցի, վերցրել եմ, նայք,
Հեսա։ Հա, հիմա սրանից վերցնենք թե բանից, նրանցից ո՞նց է սիրո։ Հա, փոքրը վերցնենք, ասեցի իսկ վերցնենք։ Մինչև գնանք բանը, կորեականից կիլոյով վերցնենք, այն մյուսներից էլի, նրանցից ենք ավելի շատ սիրում։ Okay, este rit en tant. Եմ ամենք վերցնենք աղացած միս։ Այսօր հանել էի, տանը ունեի, որպեսի բլինչիկ պատրաստենք։ Ահա, հիմա սրանցից էլի կվերցնենք, ես սրանցից եմ գնում եւ որոնք արժեն 19.89 $20 մոտավորապես 3 հատը, իրանք organic ground beef, organic են, իրանք շատ լավն են։ Հիմա կդնենք այսպես տոպրակի մեջ։ Այստեղ էլ են տավարի մսեր, ամբողջության։ Ան, Սեյրան չար։ Ձուց եմ տալի, ոնց են լվանում։ Ո, նայեք ոնց են լվանում, մսերը կտրատել են ամբողջը, իսկ ձև սանիտայզ են անում, պրպուրով մաքրում են, ահա տեսեք, պրպուրով պրճած ամբողջը և ջրով, ո, պրպուրն այի մապրջում, նայ պես մաքրում է սանիտայզեն անում, որպեսի ապահով լինի։ Հա, պեսի աղցանի համար է հենց կտրատված, այս էլ է շատ լավը բանի համար, այպես սոուսների բաների սակվերսնենք։ Ինչքան արժեր էսի, հա 25-50, գնացինք հլը, անցնենք առաջ, շատ ընտիր են մսերը, բայց լավ գներ ունես, $41 այստեղ ես պապկան միսը, $38, $40, այս կտրատված մսերը $21 աղցանի համար, $149, Այսի բանա, գարա։ Հա, գարի միսա այդի։ Այսի արժը $33, բայց ինչ ընտի խաշվամակը լինի, այսի տավարի, այս դոշի մասնա, այդ քիթնա, որ ասում են, այս քանը, բայց շատ յուղոտա է, $33 արժը սա, ես կուտ եմ, կսիրեմ, բայց ով կուտի ինձ հետ յուղոտ միս, չգիտեմ, $35, նո, բայց եթե չառնեմ, աչքս կմնա մեջը և կփոշմանեմ հարգելիներ։ Ինչ անեմ, բայց ասեք հլը։ Ուզում եմ առնեմ, բայց շատ յուղոտա է։ Այս մեկը վերցնեմ $35 արժը։ Այս մսից վերցնենք։ Հա, բայց ինչ ընտես, սիրում ես յուղոտնից, թե չէ։ Հա, դե ուրեմն ուտող եթե չլի, ես ու դու կուտենք, առ։ Գնացինք։ Ուտելու ես հետը սա, հավասար։ Խոստանում ես։ Խոստանում։ Անպայման պիտի ուտես։ Ինչ փոքր մոտեր են։ Այնքան երիտասարդ, հա, արժե 13.38, փոքր գարի մատեր են։ Սա քաբաբի համար է շատ լավ, ազդրամիսն է։
շատ ընտիր ասա, ես սրանից էլ կուզեմ վերցնենք, մի հատ վերցնենք, տեսնենք որն է հարմար, վերցնենք քյաբա բանենք, բայց որտեղ անենք քյաբա, կատանենք մեր սեփական տունը անենք, թե չի ասենք մեզ մոտ գազովա և սետկայի վրա ենք անում սբաները, ստեյկա, ես իմ խորով անսամորով, լավ չէ, սրանից էլ որ հիմա չեմ վերցնի, սա շատ համեղա գարի խաշլամայի միսա, դիար ես քանը վերցին չանենք, բա որտեղ տեղավոր ենք, ես էլ եմ ուզում վերցնել, սարնարանը տեղ չունենք, բայց ինչ անենք, ասա վերցնենք, ու էնի հետնենք, գարի, չէ, ուզում եմ ախր սաղը վերցնենք, է ես քան միսը որտեղ տեղավորեն, ներքևն էլ կատը բան է, չէ, եսի գարա, էնի տավարա է, էնի բանի համարա, դնեմ, չենք դնելու հետ, ես էլ եմ ուզում վերցնենք, չէ, պետք է վերցնենք, ես էլ ենք վերցնում, մտածել չկա, ստեղ էլի մի տեսակի միսկա պիտի վերցնեմ, որ բանի տոլմաների, բաների հետ, որ չնայած սրանից ունեմ տանը, լավեցի չենք վերցնի, հաստատ սառնարանում տեղ չունենք սիրելիներ, գնացինք, չէ, իր մսեղան չենք վերցնում, գնացինք, գնում ենք ջրերը վերցնենք, այստեղ թարմ գրիլներն են, հարգելիները, չգիտեմ ինչքան երկար է լինելու այս վիդեոն, բայց խնդրում եմ կնայեք մինչևերջ մեր գնումները, ինչ գնումներ կատարեցինք, այստեղ նայեք գրիլները խռում են, համեղ, համեղ, ասեմ որ շատ համեղ ակասկոյի գրիլները, կուզես վերցնենք մի հատ գրիլ, սիրում ես, ես մա սիրում եմ, բայց այդքան ուտելու բան ունենք, վերցնենք ինչ անենք, հա, չէ, վերցնենք մի հատ, հա, խիչը վերցնենք որ, հա, այս մեկը վերցնենք, ես ինչ ընտիրա, ար, մատերս վառեց, շատ տակա, բրնի, հա, հա, հաղա վերջում վերցնենք, որ տակտակ տանենք, վերջում վերցնենք, չի ծարի, երմանա, մատերս վառեց, վերցնենք, գնացինք, էլ հետ չեն գալու ստեղ, գնում ենք սենց պտտվենք, դուրս գանք, արի, բան ուզեցի, դու աղցան, ինչ աղցան ուզեցի, բանը կա, չէ, էն ինչ հեսա, հավը կա, ճիշտ է, ամեն ինչը կա, մենք կսարկենք, էլ չենք վերցնի պատրաստի, ճիշտ է, ասում, ասեցի վերցնենք, ասնա, չէ, պատրաստիները են չի, էլի, մի հատ գնել էինք, հավի միսը չկար մեջ, հատենց հարսիկս բան արեց, ասսնա, կսարկենք, ասում, լավ, օքե, ոնց կուզեք, ստեղ բաներ են տալիս, եկեք տեսնենք ինչ ա, փորձելու համար, փորձելու, հա, տեսնենք լավն է, որ գնենք, եթե կհավանենք, what is that? Bichi sauce, and what kind of sauce is that? Bichin sauce. Bichin? What is that? Really good, like that. Oh my gosh, I don't know. What's that? Is it a toast? Oh. Bana, eh, Lena? No, who do we start with, eh, Bana? Հումուսները։ Հա, հումուս։ Այս տեղ բանը կա, տարբերը կա։ So feel free to try them all. Այս տեղ բանը կա, տարբերը կա։ Ես կարող ես իրես։ Բայց ես կտուն ավել համարել։ Այն մեկից փորձի, հլա։ Կծույա։ Չես ուտում կծու։ Excuse me. Which one do you like? Որ մեկը սիրեցի։ Կծու թե առանց կծու։ Այս իրենց հետ կծու։ Այս հետ։ Որ մեկը, տես այսքան փորձեցի, որ մեկն էր ավելի լավը։ Թե համերը խառնեցի։ Այս իմը լավն է, այս տեղը։ Այս նույնը, չի՞, it's the same։
Okay. No. What is this one? We're going to get this one. Okay. Oh, right over there. That one, and that you look for the orange lid over there for this 3-pack. Alla porti. It's really good. Mm-hmm. Try it. Հա, լավն են, հա, բան են։ Որ մեկն սիրեցի։ Էսի պաչ, սենց 3 հատ, հա՞։ Հա, 3 հատ, ու, բան ա։ Տարբեր համեր են։ Տարբեր համեր են, 3 հատ ա, գալի, վերցրու, 3 հատ ա կվերցնենք, արժե 10.99, 11 դոլար, հա, 3-ն է վերցրու, կնստենք բանով, հեսա չիպս կվերցնենք։ Հա, բոլորն էլ առնում են, փորձում են, եթե դուրներն եկավ, իհարկե բա վերցնում են, արի, արի ջուր վերցնենք։ Սրանք հատակը լվանալու հեղուկներն են, շատ լավն են, ես էլ եմ վերցնում, իմ հատակը լվանալու հեղուկից ա նայ, որ դու էլ հեսա քեզ տուն վերցնենք, առանձնանաս դու էլ իմանաս, որն ես վերցնում, thank you, sorry. Սրանք ամանի հեղուկներն են, ես օգտագործում եմ, արի ցույց տամ իմ ամանի հեղուկը, տեսնենք կա թե չէ, սրանք դավերն են, սրա տարբեր են, տեսնում եք, իմից չկա, նայ, ես մի այլ օգտագործում եմ, անունը ինչ էր, մորավ, հա, Palmolive-ն ա իմը, Palmolive, բայց հիմա չկա, տեսնում եք, ես Palmolive-ն եմ ավելի շատ նախընտրում, ես սիրում, այստեղ մենք եկանք, որպեսզի ջուր վերցնենք հարգելիներս, Չէ, դու չէ, հո։ Հոպա։ Մի հատ հետ չի հիմա։ Մի հատ էլ ես մի ջրից կվերցնեմ, որովհետև էլի սրանք իմ ես սրանցից եմ խմում, ինչ հայկել եմ Ամերիկոս սրանքը։ Սիրով չնել, բայց ուրա իմ ջրերից։ Ուջիներն է, ստեղ չկա։ Հա, հետ է։ Մի հատ էսի կվերցնեմ։ Այնի բանարա մի քիչ կայնի հետ էսի տանենք, էսի։ Այդ որտեղը։ Ահա։ Տեղավորից։ Հա։ Ահա։ Արժե 15.99։ Լե քերած պանիրները անցած անգամ վերցրել էի, վերջացա։ Սրանցից կվերցնենք։ Էս էլ 2 հատ ա գալի, ի՞նչ անենք այսքանը ախր։ Հա։ Այնքան շատ ա։ Հմ։ Չէ, մի հատով չկա։ Եկեք ստեղից եք արակ վերցնենք։ Sour cream ունեն, չէ՞ տունը։ Հեսա, այս բարոներից մի հատ վերցրու։ Ընտրում եմ։ Բացի։ Ահա։ Ահա, սա unsalted, ինքը unsalted գրված է, հա, ինքը աղիչի։ Ոյս քան ոտք պետք օտեղով ուրեն։ Սրանք ամբողջը սուրճի տեսակներ են, գնա գալիս եմ, ընտիր ու ընտիր։ Ջրերը վերցրել ենք։ Ուզում ես բան վերցնենք, օրենջ հյութ վերցնենք մի հատ։ Այսի մի հատ նա գալիս, 3 հատ ա, թե քանի հատ ա գալիս արինայենք։ Հա, 3 հատ նա գալիս, արի վերցրու։ Սրանից վերցնենք, հա, 3 հատ նա գալիս, արժե 10.69, ահա, այս սրանից կվերցնենք, թող խմեն երեխաները, Okay.
Թե չէ ես իսկ ակոն ծմոտում Հա, բան ասեցի, եթե երեխո համար պիցա վերցնեմ, չէ արի։ Եթե սիրում ա, կվերցնենք, ինչի՞ չէ, բայց նայենք տեսնենք այստեղ ո՞տեղ պետք է լինի։ Ես որ չեմ առնում, չգիտեմ նման բաները ո՞տեղ ա։ Սարեցնում պիցայա բանա, չգիտեմ ընդհանրապես, հիմա պետք է նայենք։ Արի, ստեղ նայենք։ Սրանք են։ Ես էլ չգիտեմ։ Երևի սրանք կլինեն, փոքրիկ պիցաներ են էլի։ Ասենք սրանք մեծ են։ Չէ, չես կարա բացես։ Հա։ Չէ, այդ պետք է լինի, ուրիշ չկա, հա։ Հա, վերցրու, բայց այ բաց չի կարող կան։ Բաց չի, չէ՞, թե բաց է, ուրիշ վերցրու, եթե վանա։ Ահա։ Let's go։ Եկեք գնում ենք այստեղից դուրս գանք արդեն, այն քոն ապրանք ենք վերցրել մենք։ Տեղ ու դաթար չկա արդեն։ Մի ամբողջ քարտ։ Շատ ծանր է, ծանր է, ես էլ բանանեմ հրեմ հետը։ Սերան ջո։ Ասա գնացինք, բայց իմ տղին չի՞ վերցրեցինք։ Չի՞ փշենք վերցրել իր համար։ Հիմա կարող ես սա վերցնենք, վերցնենք, վերցնենք։ Հա, չիպսը մորանալ։ Հանա, այունա։ Ձետ պետ պավերսնենք։ Ստեղ տեսա ձետերը բան արեցի։ Ես, արի հլնա ենք մի հատ։ Սրանք ձետ չեն ստեղ։ Ուր ա բայց ալյուր ստեղ։ Հեսա նայենք։ Արի մի հատ բան վերցնենք, ձետ վերցնենք, եկել ենք ստեղ արդեն, հասել ենք։ Հիմա մեր ուզած ձետն էլ չկա։ Մեր ուզած ձետը չկա, երկու հատ որ կան է իրար հետ։ Հա, դե դրանից ունենք, զեյթունի, բանի, այդպիսինները ունենք տանը։ Տարբեր, տարբեր, ուղակի տապակելու համար այտենց երկու հատ ձետ կա իրար, պպաս դրանից կուզեինք։ Սրանից վերցնենք մի հատ, կարտոֆիլի, բանի, բանջարեղենների տապակելու համար, եթե նրանից չկա, եսի վերցնենք։ Աղ, գիտես ինչ աղ կուզեի վերցնեի, հիմալայան ռոզվի խոշոր աղը ես կուզեի վերցնեի, բայց չկա աստեղ։ Հա, բայց ինքը մանր ա։ Խոշորը ես կուզեմ։ Ես ունեմ տունը խոշորն ա, չէ, քիչ ա մնացել։ Բայց բանը չկա։ Չէ, ինքը մանր ա։ Մանրն ա հիմալայան։ Այդքան էլ բան չի, թանկ չի, գիտես, 7 դոլար 29 սենտ։ Աստեղից ինչ պետք է վերցնեինք, ասեցի։ Հլարի մի հատ ալյուրը բան անենք, էլի, նայենք ինչ ալյուր այստեղ։ Շուգր ա սրանք։ Ու, երկու հատ ա գալիս սենց մենց իրար հետ։ Ահա։
բայց փորձել ես լավն է։ Չէ, ինքը շատ լավը կլինի, բայց տես օրգանիկ։ Բայց շատ է այսքանը, ինչ անենք, որտեղ լցնենք։ Այսքանը կարող ենք օգտագործենք։ Հա՞։ Քանի կիլո է ամեն մեկին։ Բան կանենք, այն փոքրներից վերցնենք ուրիշ տեղից երևի, չէ՞։ Լավ, գնալու ենք բանից կվերցնենք։ Այնա կորեական խանութից։ Արի, արի այստեղ հլա։ Շուտով ուժով արդեն դուրս են գալիս, այնքան ենք մանեկել, որ հոգնել ենք։ Գնանք, ուտումները կատարենք, կճարենք եւ դուրս գանք։ Գնանք մակրոցի։ Այսօր օրը ընդամենը 3 շաբթի է, բայց տեղ ու դաթար չկա, ժողովուրդ ջան, հերթ է ամեն լայների վրա, հերթ, սենց այսպես խանգնանենք մենք էլ այստեղ։ Դեր ժողովուրդը գալիս են։ Ինչ ասե իրան չով, ոգևորվել ես։ Here is. Bring the park this way. Let's go. I'm going to organize a robot to rest for me. Thank you so much. Մերսի ծիրամունք չունես դուրս գաս, մինչև չեկը ինքը չնայի, չստուգի, ոգեզի ասի օքեյ, նոր կարաս դուրս գաս։ Եղավ, ամեն ինչը կամաց։ Բանը, մեր մեքենան որտեղ են կանգնացրել, սկի ես չեմ էլ հիշում, ստեղ ա երևի։ Մի րոպե, կարողա, ընդեղ է, ստեղ ա, կամ ստեղ։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, այսքան մեր գնումներին վճարեցինք $400, տանենք և անուշ անենք։ Ձեզ է շնորհակալություն, որ մեզ հետ էիք, մնացիք մեզ հետ մինչև, գիտեմ, որ սիրում եք մեզ հետ գնումներ կատարել, ահա սա էլ մեր գնումները, մի խոսքով, տանենք հիմա, տեղավորենք մեքենայի մեջ և գնանք առաջ, ա, դուս եկավ, սերան չոնացրեմ, ես կարծեմ, ինչ է թափած ջուրը, ոչինչ, ստեղ այս կարծեմ, հեսա մեքենաս, կանենք տեղավորենք մեջը, սերան չո, իսի քոնն է, չտվեցիր, որ happy face նկարեր վրան։